Պարոն Կարապետյան, կուզեի անդրադառնալ ադրբեջանական բենզինին, գնված դուք իշխանությունները ասում են, որ խաղաղության փաստ է, տնտեսական շահ է, դուք որևէ վտանգ տեսնում եք այդտեղ, թե դուք եք համաձայն, եւ գործընկերոջս հարցին պատասխանելիս նշեցիք, որ եթե վստահ են, որ իշխող ուժը վստահ է, որ իրենք են հաղթելու, թող չփորձեն խոչընդոտել մեր շարժման տարածմանը, միջ այս պահը որևէ խոչընդոտներ եղել են, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, ադրբեջանական բենզինի հետ կապված 1.5 միլիոն դոլարի, ինչպես լրատվականները հայտարարեցին, բենզինը ներմուծվել, ըստ Ադրբեջանի հարկայինի տեղեկատվության, երկրում հնա հարկեր հարաբերակցությունը 20-ից 25 է նշելու։ Այսինքն դրանից մոտ 250-300 դոլարը գնացել է հարկ Ադրբեջանի պետությանը։ Ադրբեջանի պետության ծախսերի 40%-ը 30-40 հնարավոր է ու երևի մի քիչ ավելի քիչ, ռազմական ծախսերն են։ Ուրեմն մենք 1.5 միլիոն դոլար բենզին բերելով, մոտապես իմ հաշվարկով մինչև 80-ից 100,000 դոլարի հնարավոր է, 80, ադրբեջանական բանակին ֆինանսավորել ենք։ Մենք վտանգ չենք տեսնում Ադրբեջանի մեջ։ Արդյոք այդ կարգի վտանգ չենք տեսնում, որ արդեն ֆինանսավորում ենք իրենց։ Երբ մենք գնում ենք բենզին, իրենք սոկառը հարկ է տալիս։ Հարկը գնում է բյուջե, գնում է իրենց մոտ նավթային ֆոնդը տալիս է բյուջե, բյուջեն էլ տալիս է բանակին։ Բանակը առնում է տեխնիկա, օգտագործում է հայ զինվորների դեմ, մեր ազգանունով, իմ եւ ձեր։ Արդյոք այդ կարգի վտանգ չկա իրանց, որ մենք ֆինանսավորում ենք իրենց բանակը։ Երկրորդ հարցը խոչընդոտ փորձեն անել։ Իրենք ուրախ կլինեն, որ իհարկե յուրաքանչյուր ուժ սահմանափակի իր ակտիվությունը։ Առավել եւս մեր ուժը, որը իմ կարծիքով, իմ տեսածով հասարակությունը ամեն դեպքում հույս տեսնում է եւ այդ հույսի հետևից է գալիս։